Այսօր ես կհրապարակեմ ձայնագրություն, որտեղ բացահայտ երևում է, թե ինչպես են պարտադրում ուսանողների մասնակցել Քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական քարոզարշավին։ Խոսքը վերաբերում է Արմավիրի տարածաշրջանային պետական քոլեջին։ Հիմա ես միացնեմ եւ հետո նաեւ կպարզաբանենք։ Եղեք ջան, բարի երեկո։ Եղեք ջան, վաղը ժամը 5-ին մեր Կարմիր ակումբի հրապարակում պիտի հավաքվենք, երկու կուրսին էլ վերաբերվում է։ Ես հասկանում եմ, որ գյուղերից, հեռուտեղից ունենք եկողներ, որ չի բացառվում, որ չկարողանան գալ։ Նրանք, ովքեր շատ հեռվից են գալի, հնարավոր է, խնդիր չկա, ասենք, մի քանի հոգու բացակայություն, ոչինչ, բայց նրանք, ովքեր ունեն այդ հնարավորությունը գալու, նամանավանդ քաղաքի բնակիչներ, խնդրում եմ, ես էլ եմ գալու ժամը 5-ին հրապարակում, ուղղակի այնպես չանեք, ինձ հանձնարարել են, որ ես ասեմ, ես էլ ձեզ եմ հանձնարարում, երեխեք, այնպես չլինի, որ ես գնամ կանգնեմ հրապարակում ու տեսնեմ, որ իմ երկու խմբից ոչ ոք չկա։ Նայեք, տեսեք, ես պիտի իմ տնօրինության երեսը պարզանեմ, դուք էլ իմ։ Հա, երեխեք ջան, մոռացա ասեմ, համերգ կա լինելու, ինչու չէ, համերգը կվայելեք, կդիտեք, լավ ժամանակ կանցկացնեք, ուղղակի չգիտեմ ինչն է պատճառը, բայց նաև հանձնարարված է, որ մաքսիմալ շատ լինեք։ Դրա համար է հանձնարարված, որ բոլորիս ներկայությունը պարտադիր լինի։ Հիմա այս ձայնագրության կեսից ուսանողները հարցնում են եւ ասում են, որ գիտենք, որ Փաշինյանն է գալու, եւ այստեղից նորից էլի շարունակում է այս դասախոսը, նաեւ կասեմ նրա մասին, թե նա ով է։ Մարտին ջան, ես էլ շատ բան գիտեմ։ Եկեք չքաղաքականացնենք, ավելորդ ոչինչ չգրենք։ Ասվել է, գնում ենք հրապարակ։ Եղավ։ Վիտալի ջան, ով, որտեղ, երբ, գնա, չգնա, ժամը 5-ին հրապարակ։ Ինչքան դժվար ընկալեցիք, այն ինչ որ ասեցի։ Այ։ Ասում եմ, մի քաղաքականացրեք, ոչինչ ավելորդ բաներ մի գրեք։ Իմ ու ձեր քննարկելունը չի, գալիս ա, ուր ա գնում, ինչ ամ, հասկացանք։ Գիտեք, ձեր մեջ, ես ասում եմ, մի քաղաքականացրեք, մի քննարկեք, դուք նորից շարունակում եք գրել, թե ուր, որտեղ, երբ ա։